Այստեղ երաժշտություն կա, այդ էսա հանդերձարաններն են, հա շոգ հա ներսը ինես դուր երաժշտությունը պետք է փոխեմ երևի հա հավես Կանկիները որտե՞ղ եք եկալում։ Այդ մարդը մանգալից։ Չմուշկ թող։ Չմուշկները։ Չմուշկի վարիչի։ Էն իսկ վերև ո՞նց է կարելի բարձանալ։ Ինձ կոմա վարիչի։ Ես բարձանամ վերևից նկար եմ ես։ Քշել չեմ կարող։ Հա, նայ կանկիները որ։ Երեխան։ Ու ինչ արժի այդ կանքին։ 2000 Մի ժամը։ Կինոյից է ժանը։ Ես բարձացա։ Երկրորդ հարկ ստեղ։ Ուրիշ դաշտա։ Նայեք խակեիստներ են։ Это кирилл, Эрку Харк, пасторин. Сорца дашта. Сэр, на стороне рюбанов. Дела вичненк. Роднинан. Так и лишь. Ինոս, այնտեղ ուրիշ դաշտ կա, ուր եք գնում։ Չի, չեք գշում։ Ինչի՞։ Ասի չեք կարա գշեք։ Ինչի՞ չեք կարա։ Հակեիստներն են մտարել։ Ինչա։ Հակեիստները։ Մի րոպե, այդ նույն դաշտն էր պաստորը։ Հա, ես էլ գիտեմ ուրիշ դաշտ է, զարմաց, ասում եմ, այ մրտես ինչ ունի։ Հա, սաղ դատարկվեց, հա։ Հլը մի րոպե, ես ստեղից նայեմ այդ դաշտը։ Թողում են նայել, թե չէ արդեն։ Աստորեն նույն դաշտն էր, ես էլ մտածի երկու դաշտը։ Ես էլ ապշեցի այն մոր դաշտում։ Լավ, հիմա արդեն ամեն ինչ որզը։ Դե գնացինք, չեղա վերեխեքի շելը պաստորին, այս էլ հանդերձարանն է։
Դեգնացինք։ Չստացվեց փաստորեն։ Ես ա Toyota-ն դուրս են գալիս Իսակով։ Քողոց։ Հիմա մի հատ էլ ասում են համալիրում կա դաշտ։ Հլը գնանք ընդե փորձենք, արդեն տրամադրվել են երեխեքը։ Ես ա ասանք Կամուրջնա։ Ինդեղ գինի գործարանը պտեգնի, հա։ Նոյ։ Նոյ, հա, ինչ խմելու բանկա արտադրում են։ Ճիշտ ասում։ Ու հա վերջը բան, հա, Դալմայի մոտով դիգնանք։ Ուրազը փորը չմնաց։ Ճակատագիր։ Ես սկզբից առաջարկեցի Դալմայի մոտովը, Դավիթ ասաց հեռու է տենց։ Գնացինք Մոնտեմելքոնյանով։ Ես լույսերն էլ Դավիթ ասաց, ես տենց բաներ չէ իմանա։ Սաղ փոխել են քաղաքով, սվետադիոդային են դրը։ Լուսադիոդային։ Լուսա։ Ես եմ բանը եղավ, արմյանսկի եզիկը կարաբաղցիներն են սա։ Լող կարաբաղցիներն են սախրանի տարել։ Դե լողը էլ է հայերենը։ Ես էց շենքն է, բարձրահարկ կողքի բնակելի։ Ես էլ Դալման։ Աստեղից Դավիթը բացեց պատուհանը։ Ոչ ես ոնց է թռնում կամերան դեպը։ Իսկ արա ընթացքը կարի։ Ձևից։ Դե քո շտատիվից հետո երկի դժվար է։ Շտատիվը ստատիկ նկարանումների համար է։ Հա, պերիդաչիկի վաղ դուսի տա, չէ՞։ Հաղորդումների վաղ։ Ահա, ստեղից թեքվում ենք են ճանապարից, որ գնանք Համալիր։ Լուսա դիոդային ճանապարհով։ Բայց այն հին, այդ էկոնոմ էր։ Հա, այն կարմիրները, հա։ Հա, բայց էկոնոմ էլի, ասենք տնտեսող էին սրանք, բայց լուսա դիոդային չեն, լուսա դիոդային ու մոտ 20-25 անգամ ավելի քիչ։ Բա հիմա ինչ, այդ փողը կբաժանեն մեզ։ Դե $3000 պարտք ունեն Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի ծնվող։ Այդքան պարտք ունի մեր պետությունը։ Հա։ Կարանք ուզենք։ Ուզենք չէ, մենք պարտք ենք։ Յուրաքանչյուր քաղաքացի $3000 պարտք ունի։ Հիմա $9000 պարտք է այս մեքենայի մեջ գնում աշխարհին։ Համաշխարհային բանկից այդքան վարկուն ենք վերցրել։ Հա։ Չծնված, հա։ Հա, իսկ Դուբայում երեխան որ ծնվում է $50000 փող է տալի պետությունը։ Դե չեկա էլ արդարություն ես աշխարհում եմ։ Ես էլ ապակ։ Հա, լեշի վարում, հա։ Հայի բախտա, ստեղ են ասել։ Դե լավ սովոր ենք, ոչ ինչ։ The destiny of Hai. Hai's destiny. Բայց ինչ է ապակ ստեղ, իսա ադաշտավուս վերջ, հա։ Սեզոնը պակվել, հա, մարդի մեկից։ Վայ, ինչ լավ է մեզ։ Չէ, դե փակը աշտոտ, չէ։ Դե ինչ որ կասկած բան։ Չէ, փակը, ոչ մի կասկած չմնա։ Շաները արկելում աշտոտ անտել։ Ինձ է հաֆաֆար։ Հաֆաֆ։ Դե չի կարած։ Դե գնանք դեպի կենտրոն։ Մեր փառապանց քաղաքի։ Կենտրոն է։ Սահել չես հաջողվեց այսօր։ Դե կարողա կարապի լճում քշեք։ Կարապի լճում ցակվել է։ Կարապի լճում ցակվել է արդեն։ Դա ցուրտ է, անդուրա դուրս է քշելը։ Փակ ավելի իհարկե դուր է կանը։ Բայց ես էլ տակ։ Ես էլ առաջվա արչանոցն է, որը դարել է Էլգարդը։ Արչանոց։ Ես ի՞նչ է, ռեստորան, հա։ Հա, այս անստանը։ Հա, լավ, հիշեցի։ Ապակեպատ տաղավարիկներ են, զրուցարաններ։ Thank you.
այգի, El Garden։ Վայ, վայ, վայ։ Այս պաստորը մեր ադրես։ Մեկը երևի բան այդ ֆուտբոլի համար են դրել տանը ստադիոնը կողնա Էս գինոգոս գործարանն է աչից Էս էլ նոր է այս աշտարակը համեմատաբար կառուցվել Այս կողմը քաղաքապետարանն է։ Այս մեկը Դոմ Մոսկվին է մութը։ Ու Ամերիա բանկի շենքն է այս անկյունայինը։ Այս էլ Արգիշտի փողոցն է, չէ՞։ Հա, ճիշտ է, կարճ փողոց է Արգիշտի։ Դու որ դես գիտես այս բաները։ Չէին սպասում էին։ Հա, քո կյանքն էլ հեշտ չի, ես էլ միասնիկյանն է, իսկ այս մեկը Իտալիայի փողոցն է, հա, հիմիջալոց երեկ, ես նույն փողոցային կոմից էինք նայում, Շահումյան հրապարակի։